Ես կալանավոր եմ, կալանավորը կարող է լինել վարչապետի թեկնածու։ Դուք դեռ կալանավոր չեք։ Կլնենք։ Սրբազան, կարծում եք, ձեզ կալանավորելով կավարտվի գործողությունները Մայր Աթոռի դեմ։ Չէ, չի ավարտվի։ Ո՞վ է շարունակվելու։ Եկեղեցու հաղթանակով է ավարտվելու։ Վեհափառ հայրապետի նկատմամբ մեղադրանք առաջադրեն։ Սրանցից ամեն ինչ սպասելի է, ամեն ինչ։ Չեք թողնում մեքենայով գնամ, ես գնում եմ ոտքով։ Սպառնալիքը նստած է կառավարության շենքում։ Ես իշխանության զավթման հետ գործ չունեմ։ Ես ասել եմ, որ այս չարիքը պիտի հեռացվի։ Եվ այո, առաջին հերթին ազգային անվտանգությունը պետք է այս չարիքը հեռացնի։ Իր պարտականությունն է։ Չի կատարում, թող չկատարի, թող երկիրներ գնա այսպես կործանման։ Բայց ես չեմ լինի մեղավոր։ Ես չեմ լինի մեղավոր։ Հիմա իրենք ուզում են իմ վրա բարդել, որ իբր ես եկել եմ ձեր հետևում թաքնվել եմ, հա, վիճակ եմ հրահրում։ Ոչ բան է, երեկ թող գային մեկուսի տանեին։ Երեկ առաջ օրը թող գային տանեին։ Այսինքն նպատակը նաև շոու։ Իհարկե։ Չեն թողնում մեքենան, մեքենան նստում են, դեմը փակում են։ Դեմը փակում են։ Ուժասպառ կլինեմ, գնում եմ, ինչ է։ Կկարողանամ, կկարողանամ, չեմ կարողանա, շտապ օգնությունը կգա, կտանի հիվանդանոց։ Ստեղից մեքենայով, ժողովուրդ ջան։ Ջան, ուրեմն ով որ ուզում է, գալիս է։ Բոլորը, Սրբազան ջան, բոլորը։ Բոլորը դեն Բոլորը, Սրբազան։ Ձեր պատգամը, Սամվելն եմ, Ավդալյանը։ Սրբազան, մենակ քննչական չմտնեք։ Առաջնորդեք շարժումը։ Սրբազան, ձեր պատգամը ձեր հոտին ինչպիսին է։ Հաղթանակ։ Աստված պահապան, ամեն։ Աստված